Սավանի դեպքը եղել, չի կարելի արկես թեմայով հումոր անել։ Նախ էտա պետք արձանագրել։ Երկրորդը, եթե որևէ մեկը ոչ պրոֆեսիոնալ է գործել, իմ կարծիքով անպայման պետք է ենթարկվի պատասխանատվության, բայց եղել է հետևյալը։ Անձը հավանաբար շատ մեծ հավանականությամբ տեղափոխել է թմրանյութ, մեր ռիսկերի համակարգը թիրախավորել է, որ անպայման ինքը ենթակա է զննության, զննության ընթացքում դուրս են բերվել շշերը, և ընթացքում այդ քաղաքացին ենթադրաբար կասկածները ցրելու համար որոշել է, որ կարող է նաև ապացուցել խմելու տեսքով, իհարկե դա նորմալ ընթացակարգ չի, էլի եմ ասում, եթե ինչ-որ մեկը ոչ պրոֆեսիոնալ է իր պաշտոնական պարտականությունները կատարել, պետք է ենթարկվի պատասխանատվության։ Դեպի արձանագրությունը ուսումնասիրել է, կա այդ ամեն ինչը ֆիքսված։ Այո, ամեն ինչը ֆիքսված է, արդեն քննություն արվում։ Ես նկարագրեցի այն ինչը, տեսանյութում ոչ ամեն ինչն է բնականաբար երևում։ Ամեն դեպքում պրոցեսը հիմնականում երևում է, բայց այս պահին արդեն կա քրեական վարույթ, քնչական կոմիտեն, բոլոր հանգամանքները կպարզի, ես էլ չեմ կարող մեկնաբանել ավելին, քան ասացի։ Եկամտահարկի վերադարձը հարկավոր է, թե ոչ։ Քանի որ նախաձեռնությունը պետական եկամտների կոմիտեինը չի, խնդրում եմ մեզնից այդ պարզաբանումը չուզել։